Jetka. Ore Artesi Graçka. Da Hayeri Aryan Getne. Aha Sineli Barikamne. Doru Arvesta Getne. Bilmaşare. Aradarume. Yererni. Nahatak. Soheri. Որ ամեն ռոպե հայ մարդը առնչվի, տեսնի աչքին զառնի եւ ոգևորվի դրանցով եւ հաղթական քայլերով կարողանա իր քաղաքում հբար եւ գլուխը վեր քայլել։ Բազմաթյուն անխարիս այս մին, իգյանսն հավիդինագանս պայս տեզնան։ Անոխագալի բարեգութ, գթաք որ արջական սիրովը դիորդի սանգությալ կարայից գոց, եվ սարավել հիշյադեր դուրավոր նահատագացն, որ ընգան 1915 թվականին Համիդյան, Սուլթանյան, երիկ թուրկյան և քեմալական ճարտերի օրով հիշյա համուր մեզի գալստյան արկայությանքո Արարժանի ողորմության, քաղության եւ թողության մեղար դասավորյալ բայդարացուն Սուրբ Հսկու հաճագողման դասում զիթուես Տեր եւ Արարիչ ամենեցուն դադավոր գենթանյաց եւ մրելոց եւ քեզ վայելե փար իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն Հավատացելոց Քրիստոս Աստված մեր, բահյա եւ բահվանյա համայն հայ ժողովուրդս, ընդթովանյա Սուրբ եւ պատվական Խաչիկթքոյի խաղաղության, փրկյա երևելի եւ աներևույթ թշնամյաց, արժանավորյա գողության փառաւորել, սկեզ ընդգործվո եւ ընդսուրբոքույթ, այժմ եւ միշտ եւ ավիդյան ավիդենից ամեն։ Սիրելի սկագիր ժողովուրդ հայոց, այսօր ապրիլ 24-ին 1915 թվականին ողջ արևմտյան եւ արևելյան Հայաստանում նա ապրիլ 24-ով հավաքագրվեց եւ իբրև քավության նոխազ
սրի ենթարկվեց հայ ժողովրդի մտավոր և հոգևոր ուժն ու կարողությունը, գլխատվեց ազգը և մնաց առանց հովիվ մոտ 1.5 միլիոն ժողովուրդ։ Սակայն 15 թվականի ապրիլ 24-ով չսկսվեց և դրանով չվերջացավ։ Այն արյունարբուր Սուլթան Համիդով սկսվեց Զեյթունի Ադանայի ջարդերով և երիտ թուրքերով շարունակվեց, իսկ քեմալականները վերջագեցրեցին այսպես կոչված մաքրագործելով ողջ արևմտյան Հայաստանը հայությունից։ Թուրք ջարդարարները այս ամենը իրականացրեցին ողջ աշխարի մարդասեր կոչվող այսպես աշխարի աչքի առջև։ Եվրոպական մեծ հզոր տերությունների աչքի առջև անշուշտ նրանց դիդակցությամբ, նրանց բաց թողումով։ Այնպես, ինչպես Սումգայիտը Մոսկվայի ձեռքով, ադրբեջանցի թուրք հրոսակների ձեռքով, այդպես կատարվել է բոլոր տեսակի ջարդերը, եթե ջարդը չի հովանավորվել որևէ պետության կողմից, այն ջարդ կոչվել չի կարող։ Եվ հովանավորվել են, և մասնակցել են, և աջակցել են, և լռել են։ Այդպես սկսվեց հայոց կոտորածները, և այդպես լինում են բոլոր կոտորածները։ Սակայն մենք ոչ թե վերլուծենք անցյալը, եղածը, չեղածը, մասնակիցների անուններ թվարկենք, այլ այսօր համայն հայությունը և իսկ հյուրս աշխարհի և ի Հայաստան մեկ մարդու նման մեր ցիկ, մեր հոգի կանգնած է բոլոր այնտեղ, ուր դրված է հիշադակը արդարացնող խաչքարեր, նրանց հիշադակը վերհիշեցնող խաչքարեր։ Եվ մենք Լոռու մարզը Վանաձոր քաղաք ունենալով կենտրոն նույնպես եկել ենք խոնարհվելու և աղոթելու նա, աղոթելու անմեղ զոհերի, հոգիների համար, որ Աստված ընդունի իր օթևաններում, և աբանոր ուխտելու։ Մեկը միշտ պետք է մոռանանք սկալու ողբագին այն ձևը, ինչ որ ընդունված եղել անցյալներում, այլ ողբը վերածենք ուխտի և ինչու չէ նաև վրեժառության։ Եվ մենք այսօր սերունդներ պետք է տաստիրակենք, ոչ թե ողբալով ու սկալով, ոչ թե եվրոպական պետություններից օգնություն հայցելով, և ոչ թե ծնգի գալով, աղիողոր, լալագին ձայնով աղերսելով, այլ քաջապար ինքնասիրությունը բարձր պահելով հայ մարդու, արժանապատվությունը միշտ բարձր պահելով, պահանջել, իսկ եթե ոչ, մենք ինքներս մեր ձեռքով այն նվաճել։ Այս պետք է լինի մեր այսօրվա ուխտի բուն էությունը։ Մեր սերունդներին պարտավոր ենք դաստիարակել այս ոգով։ Պարոն Թումանյան, ինչ եք խորհում այստեղ այս խաչքարի առջև։ Խորհելու շատ բան կա, երիտասարդ։ Խորհում եմ այն մասին, թե ինչպես մեր բազմաչարչար ժողովուրդը մարդկային գիտակցական պատմության մեջ իր ուսերի վրա կրեց առաջին եղեռնը, որի նպատակն էր արմատախիլանել հայ ժողովրդին։ Դրա անիծյալ հեղինակներ, երիտասարդ թուրքեր, Թալյաթը, Էնվերը, Ջևդեթը, Բահայդինը, ծրագրել էին Քարտեզի երեսից գերմանական վանդալների հետ միասին ջնջել Հայաստանը, հայերից մեկին թողնել վանդակի մեջ և ցույց տալ աշխարհին, որ այսպիսի ազգ գոյություն ունի։ Նրանց ծրագրով, որով կամենում էին ոչնչացնել մեր տաղանդավոր ժողովրդին,
նրանց նպատակը այն էր, որ սեփականացնեին մեր հազարամյակներով ստեղծված կուլտուրան, դա նրանց չհաջողվեց։ Այսօր ես խորհում եմ, հիշում եմ իմ նախապապերին, որոնք կարսից մազապուրտ եղած, թողած ամեն ինչ, հազիվ հաս կարողացան հանգրվան գտնել այս հյուրընկալ քաղաքի հողերի վրա, մի կերպ տնավորվել, ճյուղավորվել և, ինչպես ընդունված է ասել, լծվել հայրենասեն գործին։ Այսօր մենք մի նպատակ ունենք, հիշելով եղեռնի այսօրը, գլուխները չպետք է կախենք, որովհետև մենք չենք հաղթվել։ Մենք հաղթել ենք Սարդարաբադում, մենք հաղթել ենք Բաշաբարանում, մենք հաղթել ենք Ղարաքիլիսայի պատերի տակ, և պատահական չէր, որ ուրեմն թուրքական մարշալներ Վեհիպ Փաշան և Քյազիմ Կարաբեքիրը իրենց ինչպես ջնջեցին Քարտեզի երեսից տխրահարճակ գրքի մեջ, սևով սպիտակի վրա գրում են Ղարաքիլիսայի պատերի տակ հայ զինվորը ճակատից սրբեց թուքը և աշխարհին ցույց տվեց, որ ամենից լավ զինվորն է։ Ղարաքիլիսեցի յուրաքանչյուր ուրեմն անձ կռվում էր 1-ից 15 թուրքի դեմ։ Այդ ազգությունների հետնորդները այսօր էլ կան։ Մեր նպատակը այսօր համախմբել մեր պրեզիդենտի, մեր կաթողիկոսի, մեր կառավարության շուրջը, տանելով անանսելի դժվարությունները, բոլորը գիտեն սկզբից մինչև վերջ, կարողանանք մեր աշխատանքով, մաքարումով, նվիրվածությամբ շենացնել մեր բազմաչարչար Հայաստանը։ Այս է այսօրվա նպատակը։ Մենք գլուխներս չպետք է կախենք, հպարտ պետք է նայենք աշխարհին, որովհետև մենք չենք պարտվել, չենք պարտվելու, և գնում ենք մեր հարազատ կառավարության ղեկավարությամբ դեպի նոր հաղթանակներ, բայց չմոռանալով, որ այսօր անասելի դժվարությունների մեջ ենք, դժվարությունները մարդկանց համար է, մենք լուրը մունջ պետք է կրենք մեր խաչը, որպեսզի կարողանանք մեր մայր Հայաստանը, մեր կառավարությունը, մեր եկեղեցին շնորհել ի փառս մեր եկող զավակների։ Այս է մեր գլխավոր խնդիրը, ես գոնե այսպես եմ հասկանում։ Ազնիվ մայրիկ, խնդրեմ, պատմեք ձեր հիշողություններից ծնողներին։ Նշեցին, մենք փախել ենք, եկել ենք ընկերը մագատունը, նորից եդեմ տարել Լենա հարսը, նորից պլեն ենք մնացել, նորից ամերիկացիք մեզի բերել։ Ազնիվ մայրիկ, որ թվականն եք ծնվել? 10 թիվը։ Այսինքն 5 տարեկան էիք, երբ սկսվեցին ջարդեր, ինչ հիշողություններ ունեք կոտորածներից? Հիշում եմ, ոսը թույն, ձրիտպես են տվում ծնողներից։ Ինչ եք հիշում կոտորածներից, դեպքեր կան, որոնք մնացել են ձեր հիշողության մեջ? Ինչ էր, թալանոտ ուներ, սպանում էին, աղջիկը հասներ էին տանում, ինչ որ են։ Այդ որտեղ եք ականատես եղի այդ դեպքերին? Հարսը որպանոցը, մեզորֆերին որպանոց եմ տես, ճանապարհի վրա։ Այսինքն 15 թվականից սկսված ցեղասպանությանը ականատես եք եղել նաև հաջորդ տարիներին, 18 թվականին Ղարսի դեպքերն էիք հիշատակում։ Ազնիվ մայրիկ, մեզ հայտնի է, որ դուք ազգակցական կապեր եք ունեցել մեծ զորավար Ֆիդայապետ Սերոփի և Անդրանիկի հետ, ունեցել եք, խնդրեմ մանրամասը այդ մասին։ Կապ ենք ունեցել, դրա համար նա միշտ կար իմ հերս Ֆիդանի էր, միշտ կային մեր տունը, նորից մեր տնից կեստային ծիով։ Իսկ ազգակցական, բարեկամական կապեր եղել են? Ասում են, որ բարեկամություն է եղել է ձեր Անդրանիկի և Սերոփի միջև, ազգակցական կապ եղել։ Բարեկամ է, որ կսեմ քերիցը, բարեկամն է, որ… Ով է ձեր քերը եղել։ Իմ մորս Հալալ հորողբոր տղան է։ Ով, Ազնիվ մայրիկ։ Անդրանիկը։ Զորավար է։ Հա, բայց Սերոփը իմ հորկուրիս մարդն է։ Այսինքն սոսեն ձեր… Իմ Հալալ հորկուրս է։ Այ, Ազնիվ մայրիկ, աշխատեք վերհիշել այդ անցքերիցը, որևէ մանրամասների իրադարձություններ, մեր հեռուստադիտողները գիտեմ անամփերը սպասում են, որ դուք ներկայացնեք այդ դաժան օրերից դրվագներ։ Դե դեմ տեսե դել վիսի մելի, էդը ջարդ ենք տեսե, կրիվն ենք տեսե, մեզի պերել է տեսե, վագոն առայ գերին ամերկացիքը պերել է։ Ինչ հիշողություններ ունեք կապված զորավարի հետ Անդրանիկին է խոսքս վերաբերվում? Ես ինչ պիտի կապ ունենամ։ Դուք տեսել եք Անդրանիկին? Հա։ Այ, ինչ եք հիշում այդ ձեր հանդիպումներից, խնդրեմ պատմեք, գոնե որևէ, գոնե մեկ հանդիպում զորավարի։ Հիմա դեմքեր փոխում էի, ինչ ասեմ, թե դեմքը մայր, եվ այդ ջայել էր, մեկ էլ երեխեք էին, եգերը, հալ
մեր ջուրը տրե, ոներ վլակը, ես է կնատրեմ հետը, սերեմ քերը ոներ վլա։ Ինչպեսի մարդ էր Անդրանիկը։ Բոյով քիտը մեծ մարդ էր։ Իսկ տպավորություն թողնում էր առաջի հայացքից, այսպես ազդու տպավորություն։ Գլոխը, Բուխարի փապախը գլոխը, զենքերն է բան։ Հետո այն բանից կար, երկտի չոր կար հակը։ Մի անգամ տեսա մի տեղը, հիշեցի, որ Անդրանիկը հակ այդպես կար։ Սիքերը էսիք ինչ է, հակնում էր, ասում էր էդիկ, որ թուրքերը գյուլեն զարգեն, ինձի չտպնի։ Այ ազնիմ մայրիկ, դուք լսել եք, այսպիսի բանել են պատմում, պատմությունը իմիջիայլոց դուրս է եկել թուրքերից, որ Անդրանիկը ռազմիդաշտից վերադառնում էր և հանելով շորը այնտեղից, թափարելով շորը թափում էին փամփուշները, այսինքն Անդրանիկի մարմինը չէր մտնում գնդակ։ Հա, չէր մտնել, բայց այդտեղ էդիկ ես տեսա, հիշեցի, ասի քերը էսիք ինչ է, ասա օղը գինաս ինչ էսիք, մշտ վարեն խոսում չէ, ասում էդի գյուլեն չի կտպնի։ Անթև իշլիկ էր էլի, անթև էր։ Ազնի մայրիկ, աշխատեք վերհիշել նորից այդ օրերից դրվագներ։ Դի օրերը դեմ տեսել, ինչ են, փախանք եկան կսել, ընկերը մանգատունը նորից եդեմ տարել են ընձի բանը, ղարձը նորից թուրքն եկերի, նորից եկերինք։ Մեզ էլ շարկո բերին պոյս տրեցին, կսեին ու չաշեք ձեր կողքերը, ջրի կողքով բերեցին, գետ կա։ Այդ գետի կողքեն աչքի տգով կաշինք ու ջանդագեր թապած։ Ամբողջ ճանապարհին դիակները։ Հա, դիակները թապած էր, երեխեքը կրգերը, կնանիկը, բալուներ կրգերը մեռած ընկած։ Ազնիվ մայրիկ, եթե այսօր հնարավորություն ստեղծվեր, դուք լինեիք ձեր հարազատ բնորանում, ծննդավայրում, դուք կարող էիք գտնել այն տեղը, որտեղ ձեր տունն էր կառուցված։ Ձեր տան տեղը կարող էիք գտնել։ Հա, իմ օրեր տան լեննադան խարսում, ես իմ մեր տուն կնիմգը, իմ խաղալու տեղանը կնիմգը, որ խաղում էինք, մենք սարի դորն ենք գետը ներքևներ, դրա համար գիտեմ մեր տունը։